Բոլորին ձեր դասարկուսին ինչ-որ էշենք տեսնում եւ այսօր մենք նկարում ենք մի խաղ։ Խաղի անունն է ինչ կանեիր դու եթե։ Օրինակ բերեմ ինչ կանեիր դու եթե քո շորերը մի պահ կորեին։ Այսինքն իմաստ ունի մեր խաղը։ Շատ է հետաքրքիր լսել ինչ են ասելու ընկերուներս։ Դե ինչ եկեք սկսենք։ Առաջին հարցը, եթե ուսուցիչները լինեին աշակերտներ։ Ինձ թվում է, ես եթե ունենայի չսիրած դասատու, ես իրան կկանչեի գրատախտակի մոտ, նենց կանեի, որ ինքը սխալվի և կտնեի իրան 2։ Շատ բարի եմ ես։ Իսկ եթե ես ունենայի սիրած ուսուցիչ, ես նենց կանեի, որ ինքը ունենար մենակ 10-էր։ Գնաս ինչ կասեն ընկերուներս դրա մասին։ Դե ինչ եկեք անցնենք երկրորդ հարցին։ Ինչ կանեինք մենք, եթե ունենայինք կախարդական ուժեր։ Ես շատ կուզենայի ունենայի 2 ատուր, կամ մի հատիկը, դա իմ սիրածն է։ Ես կուզենայի, ոնց էր անունը։ Ես կուզենայի կանգնացնել ժամանակը, որովհետև դա շատ հավես ուժ է։ Օրինակ հելնում ես, պիտի դասի գնաս, ուզում ես քնես, ժամանակը ուղղակի Օրինակ առավոտը հելնում ես, պիտի դասի գնաս, բայց դու ուզում ես մի պուճուրիկ է քնես, ժամանակը կանգնացնում ես և քնում ես ինչքան ուզում ես։ Հելնում ես և ուրախ գնում ես դասի։ Մյուս ուժը, որը ես կուզենայի ունենայի, դա տելեպորտն է։ Որովհետև պատկերացրեք, որ դուք Հայաստանում եք, բայց ուզում եք լինեք Դուբայում։ Սենց ես անում, արդեն Դուբայում ես։ Անցնում ենք 7-րդ հարցին։ Ինչ կանեինք մենք, եթե կարողանայինք տեղափոխվել ֆիլմի աշխարհ։ Անկեղծ ես չի ուզենա ոչ մի ֆիլմի մեջ տեղափոխվեի, որովհետև ֆիլմերի մեջ լիքը շատ վտանգավոր բաներ են։ Բայց եթե տեղափոխվեի ֆիլմի մեջ, որ ուղղակի տենամ իմ սիրած դերասանին, ես կուզենայի։ Օրինակ Ջեկի Չանի ֆիլմերը շատ վտանգավոր են։ Բայց ես կուզենայի այնտեղ տեղափոխվեի, մենակ նրա համար, որ տեսնեի իրան։ 4-րդ հարցը. Ինչ կանեինք մենք, եթե մեր երազանքները կատարվեին հենց հիմա։ Ես ունեմ աշխարհի ամենակարևոր երազանքը, դա ունենալ լիքը շներ։ Ես պաշտում եմ կենդանիներ և մանավանդ առավել ևս շները։ Նրանք ունեն ծույծի են։ Ես հենց հիմա կուզենայի ունենայի 3 հատ շուն, որից մեկը ես արդեն ունեմ։ Այն Բիգլ Պարոդանը բերան այստեղ նկարը կդնի։ Ես կուզենայի ունենայի փուճուրիկ շուն, որ չմեծանար, և մեծ, որ ինձ պաշտպաներ։ Դե իհարկե բասկետբոլն էլ եմ ես շատ սիրում։ Իսկ մյուս երազանքը, ես ուզում եմ, որ մեծանամ, նույնպես ունենամ լիքը շուն։ Հիմա պարոդիաները չեմ ասի, որովհետև լիքը ժամանակ կտևի։ Դե ինչ անցնում ենք 5-րդ հարցին, և այն ցավոք սրտի վերջինն է։ Ինչ կանեինք մենք, եթե մենք միշտ միասին լինեինք։ Օրինակ կամպրեինք իրար հետ, ուտեինք իրար հետ, ամեն ինչ անենք իրար հետ։ Ինձ թվում է, եթե մենք կապրեինք իրար հետ, կլիներ խաոս։ Մոնան ամեն առավոտ կկռվեր մեր հետ, որ առաջինը գնա դուշ, Բիայենան մի օր կուզենա ինչ-որ բան սարքի ու սաղ պլետան կվառի, ես հետ դրսի կենդանիներին կբերեմ տուն։ Բայց անկեղծ ես կուզենայի, որ մենք ապրեինք իրար հետ, որովհետև դե ավես է, որ ամեն օր տեսնում եք ձեր ընկերուներին, բայց կասեմ ձեզ գաղտնիք, Բիայենան մեկ լուրջ շատ համով է սարքում։ Դե ինչ սրանով մենք վերջացնում ենք, բոլորին ցտեսություն, կտեսնվենք մյուս վիդեոյում։ Բոլորին ձեր դասարկուսին։ Դրեց է բիբի։ Եկել եմ մանկականներ, ես Բիայենան եմ։ Չնայել մեր մասի վիդեոն, թող գնամ մյուս վիդեոն նայի, հետո նոր ես, կամ էս նայի, հետո նոր են։ Այսօր խաղում ենք մի խաղ, էթերին արդեն բացատրել է երևի, так что ես հիմա դաժե կարում չբացատրեմ։ Սերով խաղը մենք պետք է այդ հարցերին պատասխանենք։ Առաջին հարցը, եթե ուսուցիչները լինեն աշակերտներ։ Ես պալկայից մի վախեցեք, որովհետև ես իմ շտատիվն է։ Ուսուցիչները լինեն աշակերտներ, նախ ես չգիտեմ ինչ կարի շպասեք։ Ես իմ ամենաչուսյալ դասատուին աշխարհի ամենադժվար թեմատիկների տալու, որ ինքը չկարողանա դաժե աշխարհի ամենախելացի մարդը բանալի, ես դաժե կգրեմ ուրիշ առարկայից, խոսքի չեմ հիշում։ Լյուբոյ դասատու, որի առարկան խոսքի չգիտեմ, լյուբոյ առարկա, որը որ խոսքի չի դասավանդում մայրենի, ես կտայի մայրենի թեմատիկ։
որ вообще չհանձնեին ու բանը ես կկանչեի գրադասակի մոտ, կասեի գրի 2 գումարից 2 ինքը կգրեր 2-4, բանը ես կասեի սխալա 5-ը ուսուցի։ Սիրած ուսուցիչը լիներ։ Я не знаю։ Երևի կկանչեի գրադասակի մոտ, մեկ ապրիչոս կակարեի կլսասեի։ Իսկ վազ ուսուցչումն, որին որ ես չեմ սիրում, ես կանեի սենց պիչոսկը։ Դաբադոկս համիշը ինքը ինձ խանգարում է։ Չարս եթե ունենենք կախարդական ուժեր։ Ահա որ ուզում եմ տելեպորտ։ Դասից ուշամ ես, պյոն, գնացի դասի տեղը։ Ուրեմն պերիդիֆիկացիան եմ վերշերը ուրիշ տեղ։ Ես կասեյակը հավաքեմ, ես աբադոկը իր տեղը չի դրած, խոսքի դուրը բասում եմ, մեջը դրում եմ ես աբադոկը, փակում եմ։ Թեման եմ սենց օթերով եմ կառավարում, ու զերը սենց լինում։ Երորդ հարցը, Կարողանեք տեղափոխվել ֆիլմի աշխարհ կամ մուլտֆիլմ։ Ես տեղափոխվեի, ես կուզենայի տեղափոխվեի Մինյոնների մուլտիկը, դե ես այն 3 մինյոնների հետ բանը ճանապարհորդվեի։ Երորդ հարցը, մեր երազանքները իրականանային հենց հիմա։ Եմ շատ երազանքներ, դաժե չի երիքի ես աղ երազանքներ գրեմ, բայց ես ուզում եմ շատ մեծ տուն, ահա որ մեծ տուն, որ 2 արգալի լինի, երևի լիքը ծրայնձային շոուեր ու լիքը պատվիշիկներ, ու որ իմ լիքը պատվիշիկների երազանքը կազմվի հենց հիմա բաժանորդագրվել և լայք դրեք։ Երկու իմ կարևոր երազանքներն էին ու մեր մորասա աշխարհի ամենակարևոր երազանքը ունենալ շուն։ Сейчас пару французский бульдог, это можно шат. Анք վերջին հարցին։ Մակրկիր այն ինչ ասացին ումոնան։ Մենք միշտ միասին լինենք։ Короче, вообще жесть լինելու, вообще зачем զմտացան դրա մասին։ Խոսքես ոչ իրան վարքան կարող բանը կրվենք նրա համար, որ խոսքես պլիտան վարա իսկ ինքը կամ հավաքեցա, կամ կան կրվենք կամ մոնա եկանք, բանը մորան կարող վաշը վերկանասի, բան երեխեք բանը կամ կարող մորան վաշը վերկանա գնա տելևիզորը բանը միասին, աշխարհի ամենաբարձր զենի վրա ու սկսի պրաժինիաներ անի, կամ էթերի հետ կկրվենք, որ խոսքի ամենվարկեն ես այսին կրվում ենք, մորան ես ես քանի շատ չեն կրվում, էթերի հետ ես կկրվեի էնրա համար, որ խոսքի իրար սիար շոկոլադ կանեմ կիրեմ, կամ ինքը իմը, ու էթերի, կամ ես, вообще, ես, շատ բան էի սարքերում սխնից, так что ամբողջնում եմ ներներ սուխտ, ու ես չեմ ամուքեմ, այլս ամարկոսում։ Եվ այսքան էր բոլորին սեսյուն ձերս ես տասեր կուսին։ Բոլորին, Մոնիկանը ինձ թվում է արդեն գիտեք։ Ես 12 խմբի մի մասնիկն եմ։ Այսօր ես կկարդամ մի քանի հարց, որոնց պետքա պատասխանեմ։ Ինչ գնացինք։ Շին հարցը, եթե ուսուցիչը լիներ աշակերտ։ Օրինակ, եթե ուսուցիչը լիներ աշակերտ, իրանք մեզ կհասկանային, թե մենք ինչի չենք ուզում մեզ տնային առաջադրանք տան։ Էդի բոլոր աշակերտների երազանքն է, որ դասատուն գոնե մի քանի օր տնային աշխատանք չտան։ Ամենադաժան փաստը էդ էն է, երբ որ դասատուն այսքան չափի տնային է տալի ու այդ երեխեքը զոռով անում են։ Ես օրինակ կուզեի, որ իսկականից կուզեի, որ ուսուցչուհիները լինեին աշակերտ, որ իրանք համ մեզ հասկանային, համ մենք իրանց։ Ինչ անցնենք հաջորդ հատին։ Թե ունենայի կախարդական ուժ։ Ես օրինակ կուզենայի անես կախարդական ուժ, որ ես ժամանակը հետայի, անցնեի անցյալ, երբ որ ես փոքր էի, ստանում էին մանկապարտեզ, ինձ ինչքան ուզում սիրում էին, ու փոքր ժամանակ, երբ որ մաման ինձ այսեց պոչիկներ էր անում կողքից, իրանք իմ վրա արդեն շատ էին ծիծաղում, որ թե ծիծաղում էլ ուրախանում, կուզեի այդ ժամանակը հետ տայի։ Ես 2 հատ կախարդական ուժ կուզեի ունենայի, ու այդ երկրորդը էդ էն է, որ ես ինձ կախարդական ուժ ունենայի, որ ես իմ ձեռը դնեի այն մարդու սրտին, ով մահանալու վրա է, իմ ձեռը դնեի իր սրտի վրա ու ինքը տեղում վերականգնվեր։ Անցնենք հաջորդ հարցին։ Կարողանայինք տեղափոխվել ֆիլմի աշխարհ։ Օրինակ իմ ամենասիրած մուլտֆիլմը դա Թոմ ու Ջերին է, որտեվ դա շատ ծիծաղելի սենց ասած մուլտֆիլմ է, ու ես կուզեի այնակ հայտնվեի այդ մուլտֆիլմում ու տենայի, թե ոնց են այդ ամեն ինչը իրանք կազմակերպում, այդ ամեն ինչը ոնց են իրանք սենց
սովորում ու անում, որ իդեալական լինի։ Նաև կուզեի Մաշա Մեդվեդյում հայտնվեի, Մաշա Մեդվեդ մուլտֆիլմում, որովհետև ես շատ եմ սիրում Մաշա Մեդվեդը։ Դրա համար եմ ուզում ես Մաշա Մեդվեդ մուլտֆիլմում հայտնվեմ, որովհետև այնտեղ նապաստակներն են խոսում, չգիտեմ, գայլերն են խոսում, շատ հետաքրքիր, այնտեղ անտառներ կան, ու ես կուզեի այդ ամեն ինչը վայելեի, տեսնեի, թե իրանք ինչ են այնտեղ անում։ Ինչ անցնենք մյուս հարցին։ Եթե իմ երազանքը իրականանար հենց հիմա, Այնակ, եթե իմ երազանքը հենց հիմա իրականանար, ես ուղղակի ուրախությունից կլացեի, իսկականից կլացեի, որովհետև երբ որ ես այդքան տարի երազել եմ, պատրաստ եմ այդ դրա համար ամեն ինչի, ու այդ ամեն ինչից հետո, երբ որ իմ երազանքը կատարվի, պարզա որ ես կլացեմ ուրախությունից։ Օրինակ, իմ երազանքներից մեկը դա ունենալ iPhone 16, iPhone 13, չգիտեմ, դրանցից մեկը, բայց դա կարևոր չի։ Ես դեռ էլի լիքը երազանքներ ունեմ, ուղղակի ես քանի որ ժամանակ չկա, չեմ կարա շատ երկար ասեմ։ Անցնենք վերջին հարցին։ Ընկերական կամ անձնական տարբերակ։ Այնտեղ հարցը կարդացի, ներքևում գրած էր, որ որն է չկախված ընկերությունը։ Չկախված ընկերությունը այն ընկերությունն է, որ ամեն մի պահ, ամեն մի ընկերուհի պետք է իր ընկերու կողքին լինի, ամեն մի պահին։ Չգիտեմ, եթե օրինակ ինքը գիշերով դուրս գա, ինքը կարողանա իր կողքին լինի, որովհետև հանկարծ եթե ինչ որ բան պատահեց, գոնե իրանք երկուսով լինեն, ոչ թե մենակ։ Ընկերությունը մենակ երկու հոգով չի, ընկերությունը կարա 10 հոգով լինի, կապ չունի քանի հոգով է, կարևորը իրանք իսկական ընկերուհիներ լինեն, որ մի քանի ամիս կամ մի տարի չշփվեն դրանից հետո թողեն գնան ասեն դու վատ ընկերուհի ես, որովհետև երբ որ դու այդ մարդուց ասում ես դու վատ ընկերուհի ես, ինքը այդ ընթացքում փորձել է ամեն ինչ լավ անի, որ քո համար ուրախ ստացվի այդ ամեն ինչը կյանքում չտխրեց, բայց դա իսկական ընկերությունն է, այն որ տարիներով, 100 տարիներով մինչև ծերանալը ու կյանքին վերջ տալը այդ ընկերությունը մնա։